անհարկի, անընդհատ։ Անհարկի երբեք դատական նիստերը չի եղել։ Անհարկի ասելով, այսինքն արհեստական ձգձգումներ են տեղի ունենում։ 6 ամսվա ընթացքում ընդամենը երեք վկա ենք լսել, որը մի ժամվա ընթացքում ենք լսել, մեկ էլ դնթին վերաբերյալ։ Մանուկյան, դատական նիստերում ամեն նիստի ինչ-որ մի հարց քննարկվում է։ Դատական նիստերը երբ որ իրականացվում են, չի նշանակում, որ եթե նիստերը իրականացվում են, պետք է ինչ-որ մեկը հարցաքննվի կամ ինչ-որ ապացուցում։ Հարցեր են քննարկվում, որոնք վերաբերում են վարույթին։ Ասենք, ամեն շաբաթ դատական նիստ է նշանակվում, բայց շատ կարճ է տևում։ Եվ? Եվ դրանով պայմանավորված Միջնորդություն ներկայացնում եք, թե չեք ներկայացնում փորձաքննություն։ Միջնորդություն ներկայացնում ենք, բայց ոչ բանի վերաբերյալ։ Փորձաքննության։ Միջնորդություն ներկայացնում եմ նախ առաջինը ավտոների մասով։ Դատարանը որոշում ուներ, չնայած սկզբնական շրջանում դատարանը որոշել, որ Իջևանի ոստիկանապետի համար այդ տարածքում պահելու թե չէ, ըստ դրանով պայմանավորված, որ ավտոները տատերերին, այդպես էլ գրությունից հետո չտվեց, նոր որոշում կայացրեց, որ ոստիկանապետին պետք է գրություն լինի, ոստիկանապետից պատասխան ստանալուց հետո նոր որոշում կայացնում։ Չգիտեմ, ոստիկանապետին գրություն գրվեց թե չէ, պատասխանեց թե չէ, համենայն դեպս դրան հաջորդեց մեկ այլ որոշում, որ այն ապացուցողական գործողությունների ընթացքում, եթե կողմերը ավտոների մասով միջնորդություն չներկայացնեն հետազոտման առարկա դարձնելու, այդ դեպքում ավտոները պետք է տրվի տերերին։ Հիմա ոնց հասկանում եմ, ավտոների մասով փորձաքննություն ոնց ներկայացրեց պաշտպանական կողմը, միջնորդում են այդ ավտոները տրամադրել իրենց տերերին։ Արդեն 3 տարի է, բավականին երկար ժամանակ, ամեն օր ես չգիտեմ, ասենք, եթե որևէ կարգի վատություն ենք անում մեր մարդկանց, ինչու է պայմանավորված, հատկապես որ այդ ավտոների հետ կապված բոլոր հետազոտություններն անցել է, փորձաքննությունը, բոլոր գործողությունները կատարվել է։ Մեր միջնորդությունն եմ միջնորդում դատարանում քննարկման առարկա դարձրել և ավտոները տալ տերերին։ Մի հատ էլ միջնորդությունն եմ դրանից եմ ասում։ Հիմա միջնորդություններ ունեք։ Ապացույցների ծավալը լրացնել հետ կապված։ Ապացույցների ծավալը Ձեր պաշտպանը նշեց, որ պատրաստվում է փորձաքննություն նշանակելու վերաբերյալ, որ միջնորդություններ ներկայացնել։ Ներկայացնում եք, հիմա պաշտպանը այլ բան է ասում, Չէ, չեք ներկայացնում։ Չեք ներկայացնում։